Սթարնյուզը տեղեկացրել է, որ Սիրուշոն օրեր առաջ է Հայաստան վերադարձել։ Երգչուհին այսօր մի քանի հրապարակում է արել, ցույց տալով փոքրիկ Զաբելին։ Սիրուշոն նաև հայտնել է, որ չնայած նրան, որ Զաբելը 11 ամսական է, նա արդեն քայլում է։ Հոլովակից հետո Սիրուշոն նաև հրապարակում է արել Սյուզան Մարկարյանի և Նունե Եսանի հետ անցկացրած նախաճաշից։ Հավելենք, որ Սիրուշոն հաճախ է ընտանեկան հանդիպումներ ունենում Ալլա Լևոնյանի, Նունե Եսանի, Ավետ Բարսեղյանի և այլ հայտնիների հետ։ Առաջարկում ենք դիտել հրապարակումներն ու մի քանի այլ լուսանկար։